Դատավար ջուր Հայաստանի Հանրապետության անունից սպասարկում դեմբերի 2022 թվական քաղաք Երևան։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը նախագահության դատավար Մատյանի, քարտուղարության Մանգարյանի, Խաչատրյանի, Հովանեսյանի, մասնակցությամբ մեղադրողներով Ազարյանի, Սարգսյանի, Մասեյանի, Գևորգյանի, Հարությունյանի, պաշտպաններ Բաղդասարյանի, Արքայանի, Ավանյանի, Ասենյանի, Զեյնալյանի, Ազարյանի, Մանուկյանի, Ֆոկոսյանի, Հանրային պաշտպաններ Ավետիսյանի, Ակաջանյանի, Հովանեսյանի, Գրիգորյանի, Գևորգյանի, Հայրապետյանի, Հարությունյանի, դրվազատական նիստերում ներող քրեական գործնաս մեղադրանքի Արթուր Վալերիկի Վարդանյանի 18/04/2023 թվականին ընդունված 01/08/2022 թվականի գործության գործողության Հայաստանի Հանրապետության քրեական գործերի 23-րդ թվականի առաջին մասով 235-րդ թվականի երրորդ մասով 35-300 թվականի առաջին մասով Անդոն Տիգրան Հարությունի Թոթմնջյանի, Վահան Գրիգորի Շիրխանյանի, Գարնիկ Գևորգի Մարգարյանի, Վլադիմիր Փայլակի Առաքելյանի, Խաչիկ Վանուշի Ավետիսյանի, Ավետիս Ռազմիկի Բարեյանի, Գարինակ Մարուծեի Ստեփանյանի, Արթուր Զորիկի Երիազարյանի, Վահագի Սամիկի Սավրազարյանի, Արման Հասենի Հայրապետյանի, Էդվարդ Կորյայի Ներսիսյանի, Հարություն Գնյազի Սարիբեկյանի, Արար Դավիթի Պողոսյանի, Տիգրան Գավիթի Բոյաջյանի, Գևորգ Պետրոսի Ջնդոյանի, Արկադի Ակոբի Մարդանի, Մարբերանի, Նելի Սլավիկի Մինասյանի, Ասյան Մարդանի Ուդրջյանի և Մարինե Մարդուկ Կատյանի 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2022 թվականի գործության գործող խմբակցությամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 223-րդ հոդվածի 2-րդ մասով, 235-րդ հոդվածի 3-րդ մասով և 35-300 հոդվածի առաջին մասով և ղեկավարվելով 01/07/1998 թվականին ընդունված քրեական դատավարության օրենսգրքի 357-360, 364-366 և 365-ից 373-րդ հոդվածներով վճռեց Արթուր Վալերիկի Վարդանյանի մեղավոր ճանաչելով 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2022 թվականին գործող գործող խմբակցության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով, 35-300 հոդվածի առաջին մասով և 05/05/2023 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 318-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2022 թվականին գործող գործող խմբակցությամբ քրեական օրենսգրքի 335-րդ հոդվածի 3-րդ մասով Արթուր Վալերիկի Վարդանյանի նկատմամբ պատիժնշանակել ազատազրկում 5 տարի ժամկետով, 35-300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 7 տարի ժամկետով, 05/05/2023 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 318-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 9 տարի ժամկետով, 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2023 թվականին գործող գործող խմբակցությամբ քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի կարգով հանցանքների համակցությամբ 05/05/2023 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 318-րդ հոդվածի առաջին մասով Արթուր Վալերիկի Վարդանյանի նկատմամբ նշանակված 9 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումարել 18/04/2023 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նշանակված պատճից 2 տարի, 35-300 հոդվածի առաջին մասով նշանակված պատճից 2 տարի ժամկետով ազատազրկում է և Արթուր Վալերիկի Վարդանյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 13 տարի ժամկետով։ Նշանակված պատճում հաշվակցել Արթուր Վարդանյանի նախաքննության և դատական քննության ընթացքում կարգի տակ գտնվել 3 տարի 9 ամիս 19 օր ժամկետը և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 9 տարի 2 ամիս 11 օր ժամկետով պատճի կրմանը սկիզբ հաշվելով նրան փաստացի արգելանքի վերցնելու պահից։ Արթուր Վալերիկի Վարդանյանի նկատմամբ գտնված կապանման միջոցը դիրավետ հողներ անփոփոխ միջև դատավճիռ օրինական ուժի մեջ մտնելը, որից հետո օրինական հիմքերի արդարության պայմաններում այն վերադարձնել դիրավատուին կամ նրա կողմից լիազորված անձին։ Անդոն Տիգրան Հարությունի Թոթմնջյանին մեղավոր ճանաչել 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2022 թվականին գործության գործող խմբակցությամբ քրեական օրենսգրքի 335-րդ հոդվածի 3-րդ մասով 35-300 հոդվածի առաջին մասով և 05/05/2021 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18/04/2023 թվականին ընդունված և 01/07/2022 թվականին
Քրեական ռազմիկի 235-րդ երրորդ մասով Անտոն Տիգրան Հարությունյանի փոխանջանը նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով։ 35-300-ի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով։ 05-021-ին ընդունված քրեական ռազմիկի 319-րդ առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով։ 18-04-2002-ին ընդունված և 01-02-2022-ին ուղղությամբ գործող խմբագրության քրեական ռազմիկի 66-րդ կարգով հանցանքների համաձայնությամբ նույն ռազմիկի 35-300-ի առաջին մասով Անտոն Թոթոնջյանի նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումարել քրեական ռազմիկի 225-րդ երրորդ մասով նշանակված պատիժից 1 տարի և 05-021-ին ընդունված քրեական ռազմիկի 315-րդ առաջին մասով նշանակված պատիժից 2 տարի ժամկետով ազատազրկումը և Անտոն Տիգրան Հարությունյանի Թոթոնջյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Նշանակած պատիժում հաշվացել Անտոն Թոթոնջյանի նախաքննության ընթացքում կարգի տակ գտնվելու 2 ամիս ժամկետը և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 8 տարի 10 ամիս ժամկետով։ Անտոն Տիգրան Հարությունյանի Թոթոնջյանի նկատմամբ նշանակած պատիժը 18-04-2003-ին ընդունված և 05-02-2022-ի գործող խմբագրության։ Հայաստանի Հանրապետության քրեական ռազմիկի 70-րդ կարգով պայմանականորեն չկիրառել սահմանադրող փորձաշրջան 5 տարի ժամկետով նրա վարկածի նկատմամբ հսկողությունը տնելով Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության պրոպոգացիայի պետական ծառայության համապատասխան ստորաբաժան նորադաս բնակության վայրը։ Փորձաշրջանի ընթացքում Անտոն Թոթոնջյանի վրա դնել պարտականություն չփոխել մշտական բնակության վայրը, իսկ այդպիսի անհրաժեշտություն առաջանալու դեպքում այդ մասին տեղյակ վայր իր վարկածի նկատմամբ վերահսկողություն իրականացնող պետական իրավասում անում։ Անտոն Թոթոնջյանի նկատմամբ մտեղված կապանան միջոցը չեռանալու մասին ստորագրությունը տողնելան փոխով մինչև դատավճել նորմալական ուժի մեջ մտնելը, որից հետո այն վերացնել։ Ավետիս Ռազմիկի Բարեյանի մեղավոր ճանաչել 18-04-2002-ին ընդունված և 01-02-2022-ին ուղղության գործող խմբագրության քրեական ռազմիկի 275-րդ երրորդ մասով 35-300-ի առաջին մասով և 05-02-2021-ին ընդունված քրեական ռազմիկի 319-րդ առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18-04-2002-ին ընդունված և 01-02-2022-ին ուղղության գործող խմբագրության քրեական ռազմիկի 275-րդ երրորդ մասով Ավետիս Ռազմիկի Բարեյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով։ 35-300-ի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով։ 05-02-2021-ին ընդունված քրեական ռազմիկի 315-րդ առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով։ 18-04-2002-ին ընդունված և 01-02-2021-ին ուղղության գործող խմբագրության քրեական ռազմիկի 66-րդ կարգով հանցանքների համաձայնությամբ նույն օրենսգրքի 35-300-ի առաջին մասով Ավետիս Ռազմիկի Բարեյանի նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումարել քրեական ռազմիկի 235-րդ երրորդ մասով նշանակված պատիժից 1 տարի 05-02-2021-ին ընդունված քրեական ռազմիկի 315-րդ առաջին մասով նշանակված պատիժից 2 տարի ժամկետով ազատազրկումը և Ավետիս Ռազմիկի Բարեյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Նշանակված պատժում հաշվացել Ավետիս Ռազմիկի Բարեյանի նախաքննության ընթացքում կարգի տակ գտնվելու 2 ամիս ժամկետը և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 8 տարի 10 ամիս ժամկետով պատժի կրման սկիզբը հաշվելով նրան փաստացի արգելանքի վերցնելու պահից անջատիկա հեռախոսներ։ Ավետիս Ռազմիկի Բարեյանի նկատմամբ ընտրված կապանը միջոցը չեռանալու մասին ստորագրությունը տվել ամփոփող մինչև դատավճել նորինական ուժի մեջ մտնելը, որից հետո այն վերացնել։ Վաղինակ Վալոդյայի Ստեփանյանի մեղավոր ճանաչել 18-04-2002-ին ընդունված և 01-02-2021-ին ուղղության գործող խմբագրության քրեական ռազմիկի 255-րդ երրորդ մասով 35-300-ի առաջին մասով և 05-02-2021-ին ընդունված քրեական ռազմիկի 315-րդ առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18-04-2003-ին ընդունված և 01-02-2021-ին ուղղության գործող խմբագրության քրեական ռազմիկի 235-րդ մասով Վաղինակ Վալոդյայի Ստեփանյանի նկատմամբ պատիժ
նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով։ 35300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով։ 0-0-21 թվականին ուղղված քրեական ուժերի 319 հոդվածի առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով։ 18-04-2003 թվականին ուղղված 01-021 թվականին դրությամբ գործող խմբագրությամբ քրեական ուժերի 66-րդ հոդվածի կառավարմանների համակցությամբ։ Նույն օրենսգրքի 35300 հոդվածի առաջին մասով Վալինա Կարոզյան Ստեփանին նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկման մասնակցությունը գումարել, քրեական օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով նշանակված 1 տարի և 05-021 թվականին ուղղված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նշանակված 2 տարի ժամկետով ազատազրկումը և Վալինա Կարոզյան Ստեփանին նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Նշանակված պատճուն հաշվակցել Վալինա Կարոզյան Ստեփանյանի նախաքննության և դատական քննության ընթացքում կարգի տակ գտնվելու 2 տարի 9 ամիս 23 օր ժամկետը և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 6 տարի 2 ամիս 7 օր ժամկետով պատճի կրման սկիզբը հաշվելով նրան հաստատի ապահովությունից։ Վալինա Ստեփանյանի նկատմամբ տրված կապանական միջոցը չհեռանալու մասին ստորագրությունը թողնել ամբողջ մինչև դատավճիռ նորինական ուժ մեջ մտնելը, որից հետո այն վերացնել։ Արթուր Զորիկի Եղազարյանը մեղավոր ճանաչել 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-21 թվականին ընդունված գործող խմբագրությամբ քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով, 35300 հոդվածի առաջին մասով և 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-21 թվականին դրությամբ գործող խմբագրությամբ քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Արթուր Զորիկի Եղազարյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով, 35300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով, 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով, 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-21 թվականին դրությամբ գործող խմբագրությամբ քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի կարգով հանցանքների համակցությամբ նույն օրենսգրքի 35300 հոդվածի առաջին մասով Արթուր Զորիկի Եղազարյանի նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակերում գումարել քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նշանակված պատճառը 1 տարի և 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նշանակված պատճից 2 տարի ժամկետով ազատազրկում է և Արթուր Զորիկի Եղազարյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Նշանակված պատճում հաշվակցել Արթուր Եղազարյանի նախաքննության և դատական քննության ընթացքում կարգի տակ գտնվելու 2 տարի 9 ամիս 23 օր ժամկետ և վերջնական պատիժ սահմանել ազատազրկում 6 տարի 2 ամիս 7 օր ժամկետով պատճի կրման սկիզբ հաշվելով նրան հաստատի արգելանքի վերցնելու պահից։ Արթուր Եղազարյանի նկատմամբ ընտրված կապանական միջոցը անձնական երաշխավորությունը թողել ամբողջ մինչև դատավճիռ նորինական ուժի մեջ մտնելը, որից հետո անձնական երաշխավորների կողմից դատարանի դեպոզիտ հաշվի միջավայրած գումարները օրինական հիմքերի առկայության պայմաններում վերադարձնել վերջիններիս կամ նրանց կողմից։ Արման Արսենի Հայրապետյանի մեղավոր ճանաչել 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-2022 թվականին դրությամբ գործող խմբագրության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով, 35300 հոդվածի առաջին մասով և 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-2022 թվականին դրությամբ գործող խմբագրության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Արման Արսենի Հայրապետյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով, 35300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով, 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով, 18-04-2003 թվականին ընդունված և 01-02-2022 թվականին դրությամբ գործող խմբագրության քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի կարգով հանցանքների համակցությամբ նույն օրենսգրքի 35300 հոդվածի առաջին մասով Արման Արսենի Հայրապետյանի նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումարել քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նշանակված պատճից 1 տարի, 05-02-21 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 319-րդ հոդվածի առաջին մասով նշանակված պատճից 1 տարի ժամկետով ազատազրկմանը
Շնորհակալ բաժին հաշված է Արման Հայրապետյանի նախաքնության 60 կարանտի տակ գտնվել Երևանի ժամկետը եւ վերջնական պատիժ սահմաններ ազատազրկում 7 տարի 10 ամիս ժամկետով Պաշտպան Մոսկվայից բաշխելով նրան հաստատի արտիվանի վերստուն փորձ։ Արման Հայրապետյանի նկատմամբ դրված խափանման միջոցը չերանալ մաս իստորիագրությունը տողնել ապակով միջև դատարաններ հիմնական ուժի Արար Էրնիկի Պողոսյանի նեղոր ճանաչել 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2022 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 235-րդ հոդվածի 3-րդ մասով, 35-300 հոդվածի առաջին մասով և 05.02.2021 թվականի մնդուված քրեական ռեզուլտի 319-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2021 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Արա Պողոսյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով, 35-300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 6 տարի ժամկետով, 05-025 թվականի մնդուված քրեական ռեզուլտի 314 հոդվածի առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով, 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2021 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 66-րդ հոդվածի կարգով։ Հանցանքների համակցությամբ նույն օրենսգրքի 35-300 հոդվածի առաջին մասով Արար Էրնիկի Պողոսյանի նկատմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումար է քրեական ռեզուլտի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նշանակված պատճից 1 տարի, 05-025 թվականին ընդունված քրեական ռեզուլտի 319-րդ հոդվածի առաջին մասով նշանակված պատճից 2 տարի ժամկետով ազատազրկումը և Արար Էրնիկի Պողոսյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Նշանակված բաժնում հաշված է Արա Պողոսյանի նախաքնությունը դատական քննության ընթացքում կարելի կա գտնվելու 2 տարի 9 ամիս 23 օր ժամկետը և վերջնական պատիժ սահմաններ ազատազրկում 6 տարի 2 ամիս 7 օր ժամկետով պատճի կերմասկից բաշվելով նրան հաստացի արդյունքի վերստնու պահից։ Արա Պողոսյանի նկատմամբ տրված խափանման միջոցը չերանալ մաս իստորիագրությունը տողնել ապակով միջև դատավճիռ նվինական ուշանությունները, որից հետո այն վերացնել։ Տիգրան Դավիթի Գոյաջանին մեղավոր ճանաչել 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2022 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 335-րդ հոդվածի 3-րդ մասով, 35-300 հոդվածի առաջին մասով և 05.02.2021 թվականի մնդուված քրեական ռեզուլտի 315-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունը կատարելու մեջ։ 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2022-ի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Տիգրան Դավիթի Գոյաջանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 3 տարի ժամկետով, 35-300 հոդվածի առաջին մասով ազատազրկում 5 տարի ժամկետով, 05-025 թվականի մնդուված քրեական ռեզուլտի 319-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 4 տարի ժամկետով, 18.04.2003 թվականի մնդուված և 01.02.2021 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 66-րդ հոդվածի կարգով հանցանքների համակցում նույն օրենսգրքի 35-300 հոդվածի առաջին մասով Տիգրան Գոյաջանի նկատմամբ նշանակված 5 տարի ժամկետով ազատազրկմանը մասնակիորեն գումարել քրեական ռեզուլտի 225-րդ հոդվածի 3-րդ մասով նշանակված պատճից 6 ամիս և 05-025 թվականին նշանակված քրեական ռեզուլտի 319-րդ հոդվածի առաջին մասով նշանակված պատճից 6 ամիս ժամկետով ազատազրկումը և Տիգրան Գոյաջանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով։ Նշանակված բաժնում հաշված է Տիգրան Գոյաջանի նախաքնության 60 կարանտի տակ գտնվել 6 ամիս ժամկետը և վերջնական պատիժ սահմաններ ազատազրկում 5 տարի 6 ամիս ժամկետով պատճի կերմասկից բաշխելով նրան հաստատի արգելակի վերստնու պահից։ Տիգրան Գոյաջանի նկատմամբ տրված խափանման միջոցը չերանալ մաս իստորիագրությունը տողնել ապակով միջև դատավճիռ նորինական ուժի մեջ մտնելը։ Գևոր Պետրոսի Ջնդոյանի մեղավոր ճանաչել 18.04.2003 թվականին ընդունված և 01.02.2021 թվականի դրության գործող խմբագրությամբ քրեական ռեզուլտի 255-րդ հոդվածի 3-րդ մասով, 35-300 հոդվածի առաջին մասով և 01.02.2021 թվականի ընդունված քրեական ռեզուլտի 214-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունները կատարելու մեջ։ 18.04.2003 թվականի ընդունված և 01.02.2021 թվականի դրության գործող խմբագրության քրեական ռեզուլտի 235-րդ հոդվածի 3-րդ մասով Գևորգ Պետրոսի Ջնդոյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով, 35-300 հոդվածի